don't talk too much of the king. I'm not going to bump us like the king. Okay, let's talk about him. You're going to see him, wasn't it? Nasıl bütün kavramları kavramlar bilmem gerek dair mevcut olsa korktuk dair mevcut nasıl bütün kavramları kavramlar bilmem gerek dair ismin odbatın akıtı ve janketleri kalkma merkez ve tez anlamı merkez ve tez anlamı tüm janketleri bastı olmalı. Ben orayın ki yer bu odbatı sağlamı oraya tüm oraya kırsız anlamı merkezden erkanı ve kanalistan yönetimden kalkatıken kalkatıken ve kursağınlamaz kanunları. Bunun kenarken o kalkatsek kanunlarınız bir ki yıkar yerleştirin bir yıkar tutması var için masif kanunu ve kursağınlamı tanıdık. Etsel var olacağın hareketleri koyusunu. Yev apolitan kanunu tutup ki bana kazma masif var iki yıkırt. O da ki yıkırt masif yarı var kanunu bakarına. Gördüğüne bırakaya etsel var olacağın hareketi hatun kanun kirarı. Ինքը հանդով այդ հատուկ ժամկետը նախատեսված է ապրանցակում ծուլուկի բնակացման մասին օրենքի 8-րդ հոդվածում։ Հետևաբար հաշվի առնելով պայթանգամանքը, ռացիայի ողնության ժամկետի նկատմամբ ծույլ գործով, այսինքն ապրանցակում ծուլուկի բնակացման այդ պահանջի շրջանակներում ռացիայի ողնության ժամկետի կարգավորող նորմայից նշված հոդվածն է, դատարանը ապացման ենթակայ, ապացման առաստման և ապացման Հայցատիմումը դատարան հարկանում ադոնովել, Հայցատիմումը դատարան ներկայացվել է 08-09-2022 թվականին։ Հայցատիմումը հետիվել պաստրել են ապսպան ենտակա, այն որ Հայցատիմումը 08-09-2022 թվականին ներկայացվել է Հայցայան բաղանության ժանկետի ավարտից հետո, այս պաստի ապասվոն պարտականություն դրվան միջնորդություն երկայացրած պատասխանում կողմը, իսկ այն, որ Հայցադիմոմը 0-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 
jetzt vorkommen. Immer ժանկետի հետ կապված ապացուցման պարտականությունը կատարելու համար ինչ կարծիք ունեք, որքան ժանկետի անհրաժեշտ յուրաքանչյուր կողմի վրա դրված ապացուցման պարտականությունը կատարելու համար պատասխանում եք? Ըստերության մեկ գործողություն պետք է կատարվի մեր կողմից, կախված նրանից, թե իրեն շատ հատրասուր հասկանալու գործին ընդհանրապես ծանոթանալ եւ եթե ապացուցման դերը դաշտում այսպես, ճիշտ է հայցանի մտավերված է, բայց ես չգիտեմ, թե երկու ուղարկ կաստա, գործին ընդհանրապես ծանոթանալու մասին խոսքը։ Համարել թե երկու ուղարկ ազգային հաստատությունը հաստատում է փաստը, բայց դա թե պրոֆեսիոնալ կառուցման Եթե մասը դառնացում ես դեմ, դա կարող է մի բան դառնալ, որտեղ մենք փորձում ենք դառնալ։ Գործում ունեն մի շարք վճարներ դատարանի որոշումներ, որոնց համարները կրկին այս պարզությամբ չեն կարող հայտնել, քանի որ դրանը ժամկետի անդրադարձ, որոնք ըստ էության առաջ են քաշել այն խաղապար, որ հայցային կառավարության ժամկետի ընդհատումը տեղի ունենում ոչ թե ցանկացած եղանակով հայց ներկայացնելու դեպքում, այլ մեն սահմանված կարգով հայց ներկայացնելու դեպքում։ Ուսումնասիրելով գործում առկա տեղեկատվությունը, կարծում եմ, որ հայցը ընդհանրապես սահմանված կարգով չի էլ ներկայացվել, հետևյալ պատճառաբանությամբ։ Ուրեմն հայցադիմումը ըստ էության դատարանին է ներկայացվել ոչ թե որպես հայցադիմում, այլ որպես ուրեմն ոչ ծույլ գործող հայց, որի ներկայացուցիչը, այսինքն չեմ էլ կարող ասել նույնիսկ ում կողմից, դատարանի նախագահին հասցեագրված որոշակի դիմումից ներկայացված փաստաթուղթ, որը ըստ էության, եթե ինչ-որ մի բան, որը ներկայացվում է որպես դիմում եւ դրա վրա ամեն դեպքում դրվում է դա գրասենյակի կողմից մուտքի կնիք, դատավարական փաստաթուղթը ներկայացված այդ դիմումն է, մնացած բաները մենք
դիտարկում ենք որպես դինամիկից ներկայացված ապացույցներ։ Այսինքն մենք կարծում ենք, որ հայցադիմում որպես դատավարական հաստատող տվյալ դեպքում իրավասում առնի կողմից սահմանված կարգով չի ներկայացրել, իսկ այդ դիմումը կողմից է ճշտորակված վարչության պետի կողմից։ Վարչության պետի կողմից ընդհանրապես ճշտորակված օսուն գործով լիազորված են չէ կարծես թե ու հասցեագրված է ոչ թե դատարանին նույնիսկ այդ դատարանի նախագահին եւ ավելի դատարան միաշատ էական բան ասեմ, եթե օրինակ ես կամ ուրիշ գործընկերը որպես փաստաբան փորձ կատարենք նման եղանակով հայցադիմում ներկայացնել դատարան կամ բողոք, մենք վստահ ենք, որ այդ ներկայացված հայցադիմումը լինելու է խնդրահարույց, քանի որ մեզ առնված են կամ զանգելու են գրասենյակից եւ ասեն, որ մեզպես չի կարող ընդունվել, կամ դատարանի կողմից ստանալու են օրինակի համար վերադարձի մասին որոշում, կամ էլ ընդհանրապես ոչ մի արձագանք չենք ստանալու, քանի որ համարվելու է որ որպես այդպիսի հայցադիմում ներկայացված չկա։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ այո, հայցադիմումը չի ներկայացվել այն օրը, որ վկայակոչվում է իրավասում առնի կողմից եւ բոլորը որ թվագրված է եւ ընդհանուր առմամբ էլ կարծում ենք, որ չի էլ ներկայացվել։ Դուք կարծում եք, որ ավելացնելու բան ունեք։ Ոչ, հաճելի դարձան, ես փորձեցի բանավոր շնորհավոր հնարավորը ասեմ։ Հայցադիմումը, ինչպես նշեց պատասխանող կողմը, ներկայացվել է հարկավորություն դատարան սեպտեմբերի 8-ին հակաթվազրում եւ հայցադիմի վրա եւ կինսկրության վրա հայոգրությունը ստորագրել է վարչության պետ Ամիր Խանյանը, բարոն Ամիր Խանյան դատախազության մասին օրենքով վերադաս դատախազ է համարվում եւ զուտ շփումները հա պաշտոնական մարմինների հասցեալում վարչության պետ դատարանի նախագահ, սա ուղղակի ընդունված ձևաչափ է, որը միշտ պահպանվում է։ Դուք հիմա նշում եք, որ եթե ես փորձեմ նման կերպ վարվել այդ ինքնի մոտեցումը, ես ճիշտ ասած չգիտեմ, դա օրինակով ամրագրված չէ, թե դուք ձեր հայցադիմումը որպես հայցադիմում դուք կարող եք ուտագրել դատարան, թե դրության ուտագրեք, որն է դրա խնդիրը։ Ես կարծում եմ, որ այստեղ որևէ մրցակցության խնդիր չկա, հա, եթե դուք այն գործով որպես մասնավոր փաստաբան հայցադիմում եք ներկայացնում դատարան։ Բայց ամեն դեպքում չա արտահայտություն մասնավոր փաստաբանի եւ դեպքության ներկայացուցիչի կողմից հայցադիմում ներկայացնելու ցույց այն առումով, որ սա որպես դատախազությունը միասնական համակարգ, կամ դատախազության կողմից հայցադիմում ներկայացնելու դատարան եւ բնականաբար այլ դեպքի մնա օրենսական գրություն, այսինքն գրությունով ուղարկելը համարել, որ դա նշանակում է, որ հայցադիմում չի ուտկագրվել դատարան, դա դեռ չի արվել։ Ես նշեցի, որ հա, որպես ապացույց սա 5 է եւ հայցադիմումը եւ ամբողջ նյութերը, որը գրասենյակի աշխատակիցը նաեւ ձեռագիր նշումով է նշել, որ ստացել է նույնիսկ ժամը ֆիքսը 17:40-ին, հենց վկայում այն մասին, որ հայցադիմումը դատարան ներկայացված է։ Սա դատարանը մոնիտորներ, եթե փաչեն, եթե դուք ներստեք, կարող եք ասել դատարան։ Չէ, դուք եք որոշում, կողմն եք դատարանը։ Ոչ, հավատը ծածկում եմ։ Եթե կամ կարգը պետական մարմինների կողմից պաշտոնական շփման, թե հայցադիմի ներկայացումը պաշտոնական շփումն ես չեմ համարում, արդյոք որևէտեղ նման կարգ է սահմանված պետական մարմինների համար պարոն Երոքյան, կամ դատախազության ներքին իրավական ակտերով անցյալ նման բան է սահմանված։ Այո, պարոն պետան խոր դատախազի համապատասխան դրամատուրգ, որը դա կարգով համալյուրասին է խոսքը։ Հիմա դու համապատասխան շփումները պետական կառույցների հետ ըստ թե էթիկայի կանոնները, պայելու առումով թե վերադարձության կարգով, օրինակի համար
հսկող տվյալների վարչության պետին կամ նախարարին իրավունքի շոգեվություն հասցեցելու դեպքում ձևաչափերի առումով։ Հարգելի դատարան, հարցնում եմ, որտեղ կարճացան, թե դեպքերը նախ կառուցված գրամանը ոչ նորմատիվ, այսինքն ենթադրաբար մեկին կամ լոկալ իրավականացած է, որը որ որտի նյութերում չկա, եւ երկրորդ միանշանակ չեմ ընդունում այն մոտեցումը, որ հայցադիմումի ներկայացումը դատարանին դա համարվում է դատախազության եւ դատարանի միջև շփում, այսպես ասած։ Ավելացնելու բան չունեմ։ Դուք ավելացնում եք։ Ոչ։ Բայց դեպի հայցան բանկության միջնորդության քննության դատարան համարվում է հետապահության դատական ակտը հրապարակի 2023 թվականի մարտի 21-ին դատական միջնորդության պաշտպանության կողմից միջոցով օրինակներ օրենքով համաձայնական փոխադրել դատականի ստայտալ փոփոխություն։